Ապրիլի 20-ին Մայրաքաղաքի Հրազդան մարզադաշտին հարակից տարածքում անցկացվեց ոստիկանության Երևան քաղաքի կայազորի շարային ու տեխնիկական ստուգատես։ Պարոն գնդապետ, ոստիկանության Երևան քաղաքի վարչության ստորաբաժանումները շարված են ստուգատեսի համար։ Զեկուցող վարչության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Օսիպյան։ Ողջույն։ Ստուգատեսն անցկացրեց ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ, ոստիկանության գնդապետ Աշոտ Կարապետյանը։ Ստուգատեսի նպատակն էր ստուգել ոստիկանության Երևան քաղաքի կայազորի ստորաբաժանումների ընդհանուր պատրաստվածությունը, ծառայողական ավտոտրանսպորտի տեխնիկական վիճակը, ինչպես նաև համազգեստի սեզոնային փոփոխությամբ պայմանավորված ոստիկանության ծառայողների պատշաճ արտաքին տեսքը։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետը վարչության հրամանատարական կազմի ուղեկցությամբ անցավ ստորաբաժանումների շարքերով, անձամբ ստուգեց ծառայողների պատրաստվածությունը։ Վարչության պետը խիստ ցուցում տվեց շուտափույթ վերացնել տեղ գտած հերությունները։ Ստուգատեսի ավարտին ստորաբաժանումներն անցան շարային երթով։ Ստուգատեսի խնդիրը կայանում է նրանում, որպեսզի ոստիկան ունենա կոգիկ արտաքին տեսք, չէ՞ որ ամեն ինչ են սկսում է պայմանավորված համազգեստից։ Քաղաքացին տեսնելով բարետես ոստիկանին, արդեն փոխվում է վերաբերմունքը դեպի ոստիկանություն, հենց այդ պահից է սկսում վստահությունը դեպի ոստիկանություն։ Նաև տրանսպորտային միջոցների նկատմամբ պետք է լինեն միշտ սարքին վիճակում և միշտ լինեն մաքուր, արտակնապես լինեն մաքուր։ Մենք գիտենք, որ միայն ոչ բացահայտումներով, միայն ոչ մեր մատուցած ծառայություններով քաղաքացին ոստիկանությանը արգում, այլ նաև քաղաքացու հետ շփվելուց, քաղաքացու դիմելուց ոստիկանը պետք ունենա կոգիկ արտաքին տեսք։ Մենք առաջիկայում ունենք լուրջ ծառայություններ, ծառայությունը իրականացվելու ծիծաղակաբերդի հուշահամալիրում և նրա հարակից տարածքում։ Նաև ունենք մայիսի 5-ին կայանելի կենտրոնների դիտորդներ ենք ունենալու միջազգային այլ ապներ երկրներից։ Մենք պետք է այս ստուգատեսերը այնքան անցկացնենք, այնքան ժամանակ, մինչև մեր ոստիկանը ունենա պատշաճ տեսք ունենա, որի կհամապատասխանի ներկայիս ոստիկանության ղեկավարության պահանջներին։